ինչպիսին է հետպատերազմական Հայաստանը, նոր մարտահրավերներով, մարդկային ճակատագրերով, ոչ վաղանցյալի ծանր հուշերով։ Ռեգիոն 5+ այսօրվա թողարկմանը կարող եք դիտել։ Կյանքը պատերազմից առաջ և հետոյի բաժանվեց այն ընտանիքների համար, որոնց հարազատները Բաքվի բանտերում հայտնվեցին և ռազմագերիներ դարձան։ Մելսը 4 ամիս առաջ է տուն վերադարձել։ 6 տարվա ազատազրկման են դատապարտել ինձի իմ ընկերներիս։ Բարով եք եկել, տվեք։ Ապրել, այնպես ապրել, որ սուրբովը եմ պետք զգալ։ Վանաձորցի Վահե Մելիքսեթյանի անավարտ երազանքներին այսօր թևեր ու թրիչք են տալիս նրա հարազատները, ընկերները։ Նրանք ասելիք ունեին, նրանք անելիք ունեին։ Հադրութում տունը կորցրած Դավթյանների 16 հոգանոց ընտանիքը զրկված է ապրելու տարական պայմաններից։ Կացարանը, որտեղ ժամանակավոր բնակություն են հաստատել, երկար զբաղեցնել չեն կարող։ Ասում է, ձեր հասցենք ասես, ասում ես Ղարաբաղից եմ, ասում է, ձեր Ղարաբաղցին էլ չի, ասում դու գտնում եք Ադրբեջանի կազմի մեջ, ասում։ Ինչու մարդիկ չեն գնում Սյունիքում հանգստանալու։ Հայաստանցիները ավելի են վախենում, պետք է ասեմ, որտեղ հեքիաթներ են շրջում Երևանում։ Եթե մինչև պատերազմը կորիսը հավակնում էր դառնալ զբոսաշրջային կենտրոն, պատերազմից հետո այստեղ փոխվեց ամեն ինչ։ Պատերազմում որդի կորցրածին մեծ ուժ է պետք կրկին մայրանալու, բայց 100-ից ավելի կանայք գտել են այդ ուժը և որոշել կրկին մայրանալ։ Երևի դա էր Աստծո պարգև, որ մենք մի քիչ կարացանք, այսօր մենք չտանենք։